Պարոն Օհանյան, դուք նշեցիք, որ դա զորամաս չէր, պահպանման ծախսերն ավելի շատ էին, քան հիմնական գիններ, հա, այդ տարածքի։ Ենթադրենք, լավ, զորամաս չէր, հողատարածք էր, պետական պետության էր պատկանում, երբ 4 միլիոն դրամով էր վաճառվում մոտավորապես, և դա ձեր համար խնդրահարույց չի թվացել այն ժամանակ, և եթե ոչ, ապա հիմա կոնե, երբ դուք արդեն տեղյակ եք, որ վաճառքից ընդամենը մի քանի ժամանակ անց այդ նույն հողատարածքը 18 միլիոն դրամով գրավադրվել է, չեք կարծում, որ այստեղ խնդիր է եղել, որ ավելի էժան կնով է վաճառվել եւ ու մեղքն է դա, եւ նաեւ Տիկի Խամոյանը նշեց, որ հաջորդ, խնդրում եմ մեկական հարց, այդ չճանաչում է, հաջորդ միջնորդագիրը վերաբերել է հրթիռների գործին եւ 5.1 միլիարդ դրամի վնաս է հատկացվել պետությանը, այստեղից ինչ-որ բան կարող եք մանրամասնել դուք։ Շնորհակալություն։ Ներողություն եմ խնդրում, պարոն Օհանյան, այտենց թիվ չկա այդ հարաբերությունների մեջ, ես խնդրում եմ մի քանի գործեր մի խառնեք իրար և ներկայացրեք, երեք հստակ միջնորդություն է եղել և երեքում տարբեր բաների մասին է խոսում, հինգու չգիտեմ քանի միլիարդ դրամի հարցը կապ չունի ձեր կողմից նշված հրթիռների գործի հետ։ Ներողություն, խնդրում եմ, ես հասկացա։ Ուրեմն պետության և բանակի գործունեության հիմքում եղել են մեր բանակի և պետության տնտեսական շահերը, ուղղված նրան, որպեսզի առաջին հերթին ավելացվեն բանակի հնարավորությունները, բանակի առջև դրված խնդիրներն իրականացնելու համար։ Այդ գործընթացում ամենակարևոր ուղություններից մեկը եղել է բանակի օպտիմալացումը, որը հնարավորություն է տվել և կենտրոնացնելու զորամասերը և բոլոր կառույցները և նաև ձերբազատվելու այն բոլոր անշարժ գույքերից, որոնք որ պիտանի չեն, ընդ որում իմ ղեկավարության ժամանակ դրանք լավ կերպով պահպանվել են, այնպես չի եղել, ինչպես օրինակ այսօրվա պահպանության մակարդակը նախկին հին պաշտպանության նախարարության շենքի նկատմամբ։ Եվ այն գործընթացները, որոնք որ իրականացվել են բանակում, համապատասխան ընթացակարգերի, օպտիմալացման, գնումների և նաև այլ ընթացակարգերի շրջանակներում են տեղի ունեցել, հաշվի առնելով նաև մեր պետության հնարավորությունները, և այնտեղ ընդգրկված են եղել համապատասխան կառույցներ, մասնագիտացված, որոնք որ տվել են իրենց եզրակացությունները։ Պաշտպանության նախարարը չի կարող լինել, պարոն Օհանյան, ներողություն եմ խնդրում, լռություն, հա, այդտեղ։ Հա, պաշտպանության նախարարը չի կարող լինել, ասենք, համակողմանի տիրապետող անձնավորություն, այնտեղ այդ գործընթացները իրականացվել են պաշտպանության նախարարության ներքին ընթացակարգերի մասնագիտացված համապատասխան վարչությունների եզրակացությունների արդյունքում։ Մի ճշգրտող էլ մանիպուլացիայի անդատեղի ունենում, երբ որ ասում են կադաստրային արժեքից ցածր է վաճառվել, իրականում կադաստրային արժեքից ցածր վաճառելու արգելքը սահմանված է հողատարածքի համար օրենսդրությամբ, և հողատարածքի մասով կադաստրային արժեքից ցածր չի վաճառվել, սա հստակ է, նույնիսկ այս իրենց այսպես կոչված միջնորդագրում իրականում մեղադրական եզրակացության մեջ հստակ երևում է, որ կադաստրային արժեքից ցածր հողատարածքը չի վաճառվել։ Իսկ ինչ վերաբերում են թվերին, 5 քանի միլիարդ տարբեր թվերա, դրանք նախել իրենք պետք է հիմնավորեն, այնպես չի, որ ասեցին ու անցավ գնաց։